Հաջորդ համարը պատկերացրեք Հայաստանի ֆուտբոլի 9-րդ դիվիզիոնի 3-րդ տեղով պարտված մի հատ թիմ, վատագույն թիմը որ կա։ Խաղից հետո հանդերձանացրով գարաժների հետևը քննարկում է իրենց խաղը։ Դիմավորեք Բոնիենց։ Ես մարզի չեմ, թե տրին է, ինչ է։ Սենսեյ ջան, ուր ես, ընձի սպես էր, դու սորվեց է, Սենսեյ ջան, եթե ընձիք լսես, Սենսեյ ջան, իչի խաղանք, Սենսեյ ջան, իրս են, դու ես ինչ սև խաղցան ես, արիլ, արի, ինչ սև խաղցան, ինչ խաղցան, ինչ խաղցան, արիլ, էդ ինչ կնդագ է, ոնց ինչ կնդ Հետրիկ էր է, տղեն իրեկատ կոլ է զարգ է, էրգու մեկ է պրձե խաղը, տղեն իրեկատ կոլ է զարգ է, էրգու մեկ կրվել ենք իրեկատ կոլ է զարգ է տղեն, էրգու սմեզի մի ադմ իրանց, ուստեր էտ կնդագը դու, արջանի չես էտ կնդագին, ուր է, մնացազը ուր են, Կնդագոր կուկա ընչի վեշնի հատբիտք են ես, ընչի ձերով չես պրնե այդ կնդագը։ Այս ձերոսերով հազիվել հետ անեմ էլ է, ենչ ես կնդագը։ Ես ինչ ձերով, դա ծովոս կնդագը, ենչ։ Հասկծանք, նախորդ խաղին ինը հատ կարմիր էինք ստացես, ստիպված ես խաղեր երկու հոգով պտի յոլա տանեք, չկրծակ տանեք, ծով։ Այդ էրեխեքի ձերը բրնածոր գելնիք էտ հիմնի ժամանակ, տո ընչի էտ էրեխեքի ձերը պաշտեք, Սո չես կրնաս ես այդ ընգերույիտ կա ստարձոն, իրեք ժան բերտում ես բանգլադեշ նվիրում կալիս ես։ Դու ընչի էիր խմել խաղից առաջ, չեմ ես է խաղից առաջ, որձ խմել ոչ ուդել։ Չէի կարա չխմել։ Ինչի չէ իր կարա։ Ախաշ ետ ոնց մի բաժակ չխմես։ Ասաք խաշակ է։ Խաղից առաջ խաշ ես կեր է։ Դու մենակով խաղից առաջ առաջ մեզ խաշ ես կեր է։ Այս կան բան է ո։ Դու սխտոր ես, դու մարոլ ես, պետրուշկա եք, դուք ֆուտբոլիստ չեք։ Կամ դու բաց գոլերին, դադար դարբասին ինչի գոլ չզարգի։ Դադար չեր մեջ հսետ կա կարխապելու է չէ թարան։ Ասա մա դադար չեր։ Մեջ հսետ կա կա եվ։ Ձեր ուղեղը Սամիտ է, Սամիտ։ Կամ դու ածին-ածին էր էլ է, ինչի վերջի պահին որոշեցիր հետ դարնաս։ Ադե չգիտես տրին է, սնա հավատ եմ, դևոմը սե ֆուտբոլի ստանցավ, ես է փոշմանեցի։ Այդ, լավա, բան չեղավ ընձ, յարա։ Աբայց իշտ ճիշտնա, ճիշտնա տանանք լավ էին խաղը, մարո։ Տանանց հարցակվողը ոնց որ ես մեր գյուղապետի թեքնացունը լեր։ Այդ ոնց էր խապը, մարա, սաղիս խապը մեր, խապը մեր, ատասենց էր անը միչ էր, ասեր պաներ էր անը միչ էր, ասեր պաներ էր անը միչ Մամի ասել ես իրենի իչ ասել ենք տեղին ենք ասել։ Ինչ է կսել խայդարակ եք եղ, հետով ես է։ Ինքն ես է։ Ես եմ ես է։ Ինչ ես է։ Ես, տրիներ ճան, ինչ չմ եղադրից, ես դրել եմ ամեն ինչ անկեղծ ասել եմ, որ ես կշեները Սիկ բա ու գրոպ չէ։ Ատարին էր, բայց խես բողոքը, մենք երկուսով ենք, ինչ պտի անիք։ Երկուսը ոնց խաղան։ Ինչ ախ թե երկուսով ինչ ենք։ Դուք տեսել եք մենակով Ռոնալդոն ինչ է անում։ Տեսել եք կարդ պելը եզրով ինչը կճախ եք ընցնի մենագով, Մարսելույին տեսել եք մենագով ինչը գնցնի պասկուտա գոլ կզարգեն, տեսել եք վարան արա, թորանը թայ է, տասինը տարեկան, տեսել ես ինչը առաջինը կթրնի կնդակներ կվերցնի, տեսել ես կասիլաս ուգլերի ժամանակ ինչը վիխտ կեն է, տեսել ես կարվախալը ինչը մենագով պասեր կուտա, տեսել ես դիմարյանց պես մենագով ինչը պասեր կուտա, մենագով իսկ դուք երկու հոգով էշպան չեք կրնային։ Ա հերի քայլի Ռոնալդու, Ռոնալդու, քես վատ Ռոնալդու է, քես վատ Իրինա Աշեքի հետ կքնեմ, հինա գիտես, էլի։ Ոստը, ոստը։ Ինչ է։ Տրին է։ Դո այ մարոլ որկսեմ, կնացեք ինտերներով, տեսեք տրանցովոր եք էտ մոդելային պաները չեմ ասեք, հիչմ զաբալետայի խաղերը նայեք, գյորգի հաջի խաղերը նայեք, Սալի հանի ջիջի նայեք ինչ գոլեր է։ Մենակ դու ես բողոքը, մեկ է բողոքել ու տեղ ունեք, մեշքիսխիա գրաս 17,
17 է գրած մեջ, խիա գրած։ Նորմալ համար է 17-ը, ինչ է։ 17-ը նորմալ է, խիա տակը գրած, կենտրոնից Բանգլադեշ։ Հա։ Դե։ Կենտրոնից Բանգլադեշ։ Այո, շունչո։ Տո, այ օղրաշ։ Գրած է 17 կենտրոնից Բանգլադեշ, ինչ է գրել կենտրոնից գոլերի մոտ կարող է հասնիս։ Այս, հլը մի բան ես ասեմ, էլ էս անտերների տա խիշ պորներ չկա, սաղամ եմ ցելի դաշտով մեկ, տարել էր սաղամ եմ։ Շիպեր։ Հա, էլի։ Դու այդ դունդուկ, ուր դեղ ես տեսե բոբի գոդերի տակը շիպեր եմ։ Ամաս ոլասար է։ Վերջանգամ այն մյուս թմի հետ մայկեքով փոխվանք, դրանց մայկեքով ենք խաղան։ Ինչքան կարելի է ուրիշ թմի մայկեքով խաղան։ Հիա։ Հա։ Համել էլ մի րոպե, հա։ Դու ինչ ես խոսում, ասա քո պատճառով կրվան։ Ինչ է։ Արա գնացի հասել ես դրանց գոլերի մոտ, հետ չես գալիս, արա, խի հետ չես գալիս։ Այդքան վազ է հասել եմ ուր հետ գամա։ Ինչ ասա։ Էլա դու արի էլի։ Արա ես դարպասապահն եմ, գոլերը ոչ թողնեմ գան։ Ա թողարին դե գոլեր կա։ Ասա աննորմալ։ Ինչ ասեմ։ Էս Չիրո Ֆերարան ասա այդ։ Քիչեմ Չեզարը Պրանտելին նայեք, Չեզարը Մալդինին նայեք, իշ խաղերը խաղացես ու ես մեր բան։ Լավ։ Մորցանք ես ամեն ինչը, դիմացը կարևոր խաղ կա։ Տրեներ, ես որոշել եմ ինչ անենք, որ հաջորդ խաղը կարենք։ Դուրս ես գալի թիմից։ Ա, չէ, հումորներ մեկ անի, տրեներ։ Մյուս խաղը Տրեներ, մյուս խաղը Լճաձորի հետ ենք, չէ։ Հա, ուժեղ թիմ է։ Ահա, ես առաջարկում եմ տրանսֆերային պատուհանի ժամանակ այդ Լճաձորի ամենալավ ֆուտբոլիստին, վրատարին առնենք, տանենք պատվալ պահենք։ Հան, վրատար չինի, ոչ թշեմ կմտնի։ Լավ բան չեմ ասեմ, լավ բան չեմ ասեմ։ Այ դումբո, տրանսֆերային պատուհանը բացվի, ես քեզ կծախեմ iPhone 5 կառնեմ։ Ո, այնա իրա ծախի էլի։ Իրան ծախեմ մաքսիմում Nokia 3310 առնեմ։ Ա, Վատես Հիտլեր, Վատես Վատես։ Հա, ի՞նչ Իբրահիմովիչ։ Իե։ Այն Իբրահիմովիչ փարախը կնես մոդի։ Հիմա ինչ ենք անում։ Լավ, մյուս խաղը այն 800 դոլարները ոսել էր այդ ընկերական խաղը PSV NTV-ի հետ, պետք է խաղանք 800 դոլարները կհավքենք։ Ինչի համար ենք հավքում։ Այդ խաղը դուք չեք խաղա, Տոնս Արնինկոր նայեք գոնե։ Շնորհակալ եմ։